Հայաստանի հարաբերական պետական յակամուտների կոմիտեի արևմտյան ու մաքսատուն վարչությունում հայտաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Օրերս Դուբայ-Երևան չվերտով Հայաստանի հարաբերական ժամանած քաղաքացին գազམ་ակերպության կողմից տրված լիազորագրով ժամանակավոր պահպանությանն է հանձնել ավելի քան 3367 կարատ մշակվածアダմանդ համաձայն ուղեկցող փաստաթղթերի։ Մաքսային ծառայողի հարցին արդյոք քաղաքացու մոտ արգային հայտարարման ենթակա այլ ապրանքներ Верхнист կողմից նշվել է որ հայտարարգรรมան ենթակա, այլ ապրանքներ չկան։ Մաքսային մարմին կողմից գիրարվել է մաքսային տեսազանոմ հսկողության ձևը։ Տեսազանման սարկի պատկերի վերլուծության արդյունքում մաքսային հայտարարգման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկասներ ունենալով, Բեկարևմտյան մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնի մաքսային ծառայողների կողմից զննման են ենթարկվել վերոնշալ խոհակաթս ուղևորները։ Ուղևորների մաքսային տեսազանման արդյունքում վերջնիշ ապրոկում հայտն Բաղադրիչանիքի մեջ 2 պոլիէթիլենային ոճրակի մեջ թակծրած թափանցիկアダմանդանման քարեր, ընդհանուր 3 գրամ կշռով։ Ճամբրուկի մեջ արկաջիցը տապաթի գրպանից հայտաբերվել է պոլիէթիլենային ոճրակների մեջ թակծրած 1 թափանցիկアダմանդանման քար, ընդհանուր միջև 1 գրամ կշռով։ Եվ խաղալիկ ավտոմեքենայի դուփիտակի հատվածում թակծրած թանկարժեք քարերի ստանդարտների համապատասխանության սերտիֆիկատ։ Ձեր քեփայսակի մաքսային զրման արդյունքում բացվել է որ քաղաքացու դրամապանակի գրպանիկում արկայն երկու պոլիէթիլենային տոպրակի մեջ ཐակծրած թափանցիկ ադամանդանման կարեր ընդհանուր միջև 4 գրամ կշռով։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային արկահավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվացի հատկանիշներով։ Այն է Հայաստանի Հանրապետության պետական ցահմանով մաքսային սկզբացության ներքո գտնվող ապրանքների տեղափոխումը մաքսային սկզբացությունից ཐակցնելով գաղտնարանների օ մուտաշվարացնող այլ եղանակներով կամ ապրանքներին այլ տեսք տալու միջոցով։ Նշված խախտումը հանցագործության հատկանիշների բացակայության դեպքում առաջացնում է դուգանք այդ ապրանքների մաքսային արժեքի 50%-ի չափով, բայց ոչ ոք պակաս քան 1 միլիոն դրամը։ Վարչական վարույթի հետագա ընթացքն ապահովելու համար ղորձի նյութերն ուղարկվել են պետական եկամուտների կոմիտեի իրավաբանական վարչության։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարականիցան հետապերի բաժին։